Նրա կատարումները ճանաչելի են առաջին նոտայից։ Հարազատ ու ինքնատիպ մեղեդիներ, որոնց մտովի, նույնիսկ ֆրանսերեն չիմանալով, ձայնակցում է աշխարհը։ Լեգենդար շանսոնիեի մեծ հայի ստեղծագործությունները շուտով հնարավոր կլինի լսել նաև սիմֆոնիկ կատարմամբ։ Երաժիշների երազանքը համարվող աշխարհահռչակ Deutsche Grammophon ձայնագրման պիտակով Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբն արտիստի հայտնի ու սիրված ստեղծագործությունները ներկայացնելու է գործիքային մեկնաբանությամբ և եզակի ալբոմով, նվիրված շանսոնիեի 100-ամյա հոբելյանին։ Deutsche Grammophon-ում ներկայացնել հայ կոմպոզիտոր Շառլ Ազնավուր մեծագույն պատասխանատվությունն է, պատիվը և ձեռքբերում մեր համար, մեր երաժշտական արվեստի համար, ժառանգության համար, որովհետև ներկայացնում ենք արտիստ, որով որ մենք հպարտ ենք, որով որ մենք ներկայացնում ենք մեզ աշխարհին, ասելով, որ Շառլ Ազնավուրը հայ է, բայց այս պարագայում Շառլ Ազնավուրը կոմպոզիտոր, հեղինակ, որը որ մոտիվացրել է սերունդներ։ Երակողմ հուշագրով ամրապնդվեց կատարված աշխատանքը Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի Ազնավուրի մշակութային ժառանգությունը աշխարհին ներկայացնելու պատասխանատու և միջազգային նշանակություն ունեցող նախագծի գործընկերները ԱԳԲԱ Բանկի և Հայաստան համահայկական հիմնադրամի համատեղ թողարկվող վիզա բարերար քարտապաններն են։ Հայաստանում մեկնարկել է մեծանուն հայ Շառլ Ազնավուրի 100-ամյա կապակցությամբ միջոցառումների շարքը, և այդ շարքում շատ կարևոր մի միջոցառում կա, դա Շառլ Ազնավուրի երգերի սիմֆոնիկ մեկնաբանումն է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել վիզա բարերար բոլոր քարտապաններին, որոնք իրոք ակտիվորեն այսպես մասնակցում են նման միջոցառումների ֆինանսավորմանը։ Ծրագրի շրջանակում ԱԳԲԱ Բանկը Հայաստան համահայկական հիմնադրամի հատուկ հաշվե համարին իր շահույթից գումար է փոխանցում վիզա բարերար քարտով կատարված բոլոր վճարային գործարքներից։ Շառլ Ազնավուրը 92 թվականից, այսինքն հիմնադրամի հիմնադրման օրվանից հանդիսացել է հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ մինչև իր մահը։ Այս ծրագիրը նաև մի քանի հավելել արժեք է ստեղծում։ Մենք հայտնվում ենք մի շատ լուրջ երաժշտական աշխարհում, շատ բարձր տեղում, և որովհետև այս գործերը իրականում կտարածվեն, այս ալբոմը, որը սիմֆոնիկը թողարկելու է, կտարածվի ամբողջ աշխարհում։ Այս նախագիծը միավորեց մարդկանց, որոնք որ գաղափարակից էին, և շատ շնորհակալ եմ համայնքային հիմնադրամին և ԱԳԲԱ Բանկին, որոնք որ շատ մոտիվացված սերմ ժամանակատվածում ոգևորել և կանգնել նախաձեռնության կողքին։ Ես և իմ ընկերները շատ շնորհակալ ենք մեր գործընկերներին, որոնք որ իսկապես շատ դրական էմոցիաներով և նախաձեռնություններով և նաև պետք է ասեմ դրական պատասխաններով կանգնեցին մեր կողքին շատ արագ ժամանակատվածում, որտեղ իսկապես մենք դրա կարիքը շատ ունենք և արդյունքում ունենք միջազգային որակի պրոդուկտ։ Ալբոմի ձայնագրման աշխատանքներին մասնակցել են միջազգային արտիստներ, նախագծի մենակատարը հայտնի ֆրանսիացի թավջութակահարուհի Կամիլ Թոման է, որն իր թովիչ կատարումներով սիմֆոնիկ նվագախմբի հետ ստեղծագործություններին փոխանցել է ազնավուրյան էներգետիկան։ Շատ են համատում մարդկային ձայնը թավջութակի ջութակի հետ, և դա էր կոնցեպտներից մեկը, որ մենք ներկայացնենք ֆրանսիացի հանրահայտ շատ հայտնի մենակատար Կամիլ Թոման, որը աշխարհում այսօր շատ մեծ պահանջարկ ունի, նվագում է լավագույն նվագախմբերի հետ, ձայնագրում է և Deutsche Grammophon-ի արտիստ է, նախաձեռնությունը որ Շառլ Ազնավուր, Ֆրանսիա, և եթե խոսում ենք մարդկային տաղանդի ուժից, այսօր եթե մենք ունենք շատ լավ հարաբերություններ մեր երկու երկրների միջև, Շառլ Ազնավուրը խորհրդանիշն է, և Շառլ Ազնավուրը այս պարագայում ոչ միայն անձ, ոչ թե ֆիզիկական կերպար, այլ դա տաղանդ, կոմպոզիտոր, ստեղծագործող մարդ, որը որ թողել է մեծագույն ժառանգություն, և մենք որպես կատարողական արվեստի ներկայացուցիչներ պետք է կարողանանք ինչ-որ մեթոդներով տրանսֆորմացնելով, որտեղ մենք շատ հետաքրքիր ժամանակահատվածում ենք դա ապրում, դա կարողանանք այդ ժառանգությունը պահպանել և կյանք տալ։ Ամիսներ տևող բանակցություններ, ձայնագրություններ Փարիզում և Երևանում Ազնավուրին ներկայացնելը սիմֆոնիկ նվագախմբի համար պատիվ է և պատասխանատվություն։ Ձայնագրման աշխատանքներին հրավիրյալ արտիստներից է նաև Ֆրանսիայի 23-րդ նախագահ Նիկոլա Սարկոզի կինը Կարլա Բրունին։ Հրավիրել արտիստները Կարլա Բրունին, Կամո Սեյրանյանը, նրանք նույնպես մասնակցում էին այս մեր ալբոմի թողարկմանը։ Մեր ալբոմում մեկ ստեղծագործություն, որ նվիրված է ցեղասպանության
զոհերի հիշատակին մենք օգտագործեցինք դուդուկը։ Մայիսի 22-ին Շարլ Ազնավուրի ծննդյան օրը ալբոմը հասանելի կդառնա բոլոր երաժշտական հարթակներում, դառնալով յուրահատուկ նվեր աշխարհի համար։